yine 9'a, բայց ընդամենը համը իհարկե ավելի բարձր։ Մենք իհարկե շատ անհանգստացած ենք, որովհետև մեր աշխատանքի արդյունքը պետքա լինի մարդկանց ավելի լավ ապրելը, իսկ գնաճը կարելի ասել խժռումն է մեր աշխատանքի մեծ մասը, որովհետև մենք իհարկե պետքա պայքարենք, այսինքն պետքա փորձենք զսպել գնաճը այն գործիքներով, որոնք ունենք մեր տնօրինման տակ։ Նաև իհարկե կենտրոնական բանկը ևս իր գործիքակազմը կիրառումա, բայց երբեմն այդ գործիքակազմը սկսում է վտանգել կամ վնասել տնտեսության մեր համար շատ կարևոր ճյուղերին, օրինակ արտահանմանը։ Գիտեք, որ արտաժույթի փոխարժեքը հիմա վերջի մի քանի տարվա երևի ամենացածր կետի վրա է, և դա շատ է մեզ անհանգստացնում, ինչպես նաև մեր արտահանողներին, այսինքն մենք կենտրոնական բանկի հետ համագործակցության արդյունքում նաև ակնկալում ենք գնաճի դեմ պայքարի արդյունքում նաև ակնկալում ենք, որ կենտրոնական բանկը չի թողնի, որպեսզի տնտեսության այն ճյուղերը, որոնք շատ կարևոր են մեր համար, օրինակ արտահանման ոլորտը, վտանգվի։ Ինչ վերաբերում է գործիքակազմին, ինչ ենք մենք անում, կարող եմ ասել, որ մենք անընդհատ կոնսուլտացիաների մեջ ենք մեր գործընկեր երկրների հետ, խոսքը առաջին հերթին վերաբերում է ԵԱՏՄ մեր գործընկեր երկրներին, բայց նաև Ուկրաինային և այլ երկրներին և հարավամերիկյան երկրներին, որպեսզի մենք կարողանանք Հայաստանի Հանրապետության տնտեսվարողներին ապահովել ցածր գներով կամ նորմալ գներով, ապրանքներով և հումքերով, որը թույլ կտա մեղմել գնաճը։ Այս տարի կարելի ասել կարտոֆիլի արտահանման ռեկորդ ենք խփել, 30,000 տոննա կարտոֆիլը արդեն արտահանվել Հայաստանից, այսպիսի թիվը երբևիցե չի եղել, անկախ Հայաստանի պատմության ընթացքում, և իհարկե պետք է հասկանան, որ Հայաստանը ինքը փակ առանձին երկիր չի, և հաղորդակից ամոթներով միացած է նաև մեր հետ նույն տնտեսական միության, մաքսային միության մեջ գտնվող երկրների հետ, և եթե պահանջարկը այդ երկրներում աճում է, դա անպայման անդրադարձ ունենում նաև մեր տեղի արտադրողների և տեղի արտադրանքի գների վրա։ Հիմա մենք գիտենք այդ կարտոֆիլի կոնկրետ դեպքի մասին, բայց կարծում ենք, որ ստեղծված կանյուկտուրային մենք պետքա չզրկենք մեր ֆերմերներին իրենց եկամուտները ավելացնելու հնարավորությունից, և եթե հնարավորություն կա արտահանել ավելի բարձր գնով, ուրեմն ճիշտ գինը դա է։ Թարմ գյուղմթերքը հիմնականում արտահանում է Եվրասիական տնտեսական միություն։ Այս տարի մենք շատ լավ արդյունքներ ունենք, այս պայմաններով արդեն մոտ 180,000 տոննա թարմ գյուղմթերք է արտահանվել, այն պարագայում, երբ անցած և նախանցած ամբողջ տարվա ընթացքում 145 և 142,000 է եղել, այսինքն մենք արդեն մոտ 30%-ով, 25-30%-ով արդեն ավելի շատ ենք, քան անցած տարվա ցուցանիշը, և իհարկե տարին դեռ չի ավարտվել, հուսում ենք, որ կանցնենք 200,000 տոննայի նշաձողը, որը էլի վերջին տարիների լավագույն արդյունքն է։ արտահանման աճը կամ արտահանման
կապվածությունը գնաճի հետ, կանի նրան, որ երբ որ արտանվում ենք մենք կոնկրետ գնով եւ այդ արտանվող շուկայում ապրանքը արժի ինչ կոնկրետ թիվ, ապա դա բնականաբար սինխրոնիզացնում է նաեւ տեղական շուկայի գինը եւ բարձրացնում է կոնկրետ այս դեպքում նաեւ զարգացնելու թեման ունեմ ասել որ գնաճը եւ դա իրականում էներգակիրների կտրուկ աճի մի կողմից եւ մյուս կողմից լոգիստիկ շղթաների խաթարման արդյունքում է առաջացել եւ դա վերաբերում է բազմաթիվ ոլորտների երեք London Metal Exchange-ում պղնձի վերաբերյալ կարելի ասել սկանդալ է եղել եւ London Metal Exchange-ը նույնիսկ ժամանակավոր սահմանապակումները մցրել պղնձի գնի վերաբերյալ որովհետեւ սպեկուլյատիվ աճը այնպեսի բարձր է եղել, որ բորսան որոշում է կայացրել սահմանապակել եւ գինը հիմա 10,150 դոլարի սահմաններում է։ Ուզում ասեմ, այս տեսի դեպքեր կա եւ դրանք մենք փորձում ենք դրանց վերաբերմունք ցույց տալ եւ զսպել, բայց պետք է նաեւ հասկանալ, որ շատ գործոններ միջազգային են եւ մեր հսկողությունից եւ վերահսկողությունից դուրս են գտնվում։ Իհարկե լավ կներ որ գները ավելի աճեն եւ մեր հանքարդյունաբերողները եւ մեր բյուջեն ավելի շատ եկամուտ ստանային, բայց նաեւ պետք է հասկանալ որ սպեկուլյատիվ աճը անվերջ չի լինում եւ կարող է բերի ընդհանրապես շուկաների փլուզման, հետեւաբար կարծում եմ որ բորսայի ղեկավարները ճիշտ գիտեն իրենց անելիքը եւ ճիշտ գործիքներ են կիրառել շուկան կարգավորելու առումով։ Բանկերական մի հարց եմ գնաճի հետ կապված։ Եթե խնդիր այսպեսին ակա արտահանում է տվական միջազգային շուկայում բարձր գինի առաջարկ եւ բնականաբար այստեղ էլ գնում է եւ այստեղ էլ գինը բարձրանում, բայց այստեղ քաղաքացիների համար կա որ ներբարի շնչեշելու որ գինը գոնե չբարձրանա, որտեղ վերջո դրսում ուծե հարմար արտահանում է, բայց մեր քաղաքացի հետ այս գինը այստեղ հարմար չի։ Մենք քաղաքացի ստիպված ահանջել որ Մոսկվայում գնում են կարտոֆիլ օրգանիկ խաղ դերանալ հաստատ է քայլը։ Ես արդեն ասացի որ մենք աշխատում ենք մեր գործընկեր երկրների հետ որպեսի հումքային բազան դա հացահատիկն է դա եգիպտացորենը սոյան եւ այլն կարողանանք ապահովել ցածրին ամբողջ տարվա վրա եւ հիմա բանակցում ենք թե ռուս գործընկերների թե ուկրաինացի գործընկերների հետ որպեսի ֆյուչերսային պայմանագրերով ամրագրենք մեր հաջորդ ամբողջ տարվա բերքի գինը, հաջորդ ամբողջ տարվա գինը, բացի այդ շուտով գործարկվելու է նաև Փոթի եւ Պորտ Կավկաս լաստանավը, որի մի մասի կառավարությունը եւս սուբսիդավորի, որպեսզի էլի զսպենք գների աճը եւ ցույց տա որպեսզի մեր ներմուծողները եւ արտահանողները կարողանան ավելի մաչելի գները եւ լասին այլ ընտրանք ճանապարհով իրականացնել ապրանքաշրջանառություն։ Նախ ասեմ որ ես անձամբ հանդիպել եմ Ռաման Տրացենկոյի հետ սեպտեմբերի 20-ին Հայաստանում տեղի ունեցած հայ-ռուսական բիզնես ֆորումի շրջանակներում եւ մենք իրար հետ քննարկել ենք համագործակցությունը
մետալուրգիական սեկտորում բրոնզած զուլարանի հետ կապված անելիքները եւ իհարկե մենք նախապատրաստում ենք ճանապարհային քարտեզին, թե ով ինչ գործողություններ պետք է կատարի, որպեսզի մենք 2-3 տարվա ընթացքում արդեն ունենանք աշխատող բրոնզած զուլարան։ Դա Իսպանիայի մեր էկոնոմիկայի նախարարության ունեցած vision-ն է, իհարկե այստեղ դեռ 100% որոշված չի, թե ում է պատկանելու բրոնզած զուլարանը եւ ինչ մասնակցություն պետք է ունենա, որովհետեւ Հայաստանի մյուս հանքերի շահագործողները եւս հետաքրքրություններ ունեն, եւ նաեւ մենք գուցե հրավիրենք այլ ընկերությունների այս գործընթացի մեջ, եւ իհարկե Ռաման Տրացենկոն իր մեր այդ հանդիպման ընթացքում, ինչը նաեւ հանրային հեռուստաընկերության եթերում էլ ասել է, որ ինքը տեսնում է Հայաստանի գործունեությունը պետության եւ կառավարության հետ գործընկերային միջավայրում, եւ այդ տեսանկյունից իրենց գործարքի մի մասը նվիրել է Հայաստանի կառավարությանը, Հայաստանի ժողովրդին իրականում, որպեսզի ցույց տա իր մտադրությունների լրջությունը։ Իսկ ինչ վերաբերում է ձեր հարցին, թե ով պետք է վարի, դուք իհարկե գիտեք, որ պետական գույքը կառավարում են տարբեր նախարարություններ, որոշ մասը տարածքային կառավարման եւ ընդհակառուցվածքների նախարարությունն է, որը ըստ էության հանքերի համար պատասխանատու ոլորտային նախարարությունն է, որոշ մասը մենք է, էկոնոմիկայի նախարարությունն է, եկան կամ առողջապահության ես կարծում եմ, որ սա միջանկյալ որոշումն է, եւ շուտով կորոշի, թե կոնկրետ որ կառույցը կվարի, դա կարող է լինի հենց վարչապետի աշխատակազմը, այս կարող է լինի էկոնոմիկայի կամ տարածքային կառավարման նախարարությունը, կարող է լինել նաև ԱՆԻՖ-ը։ Թույլա տալիս, մենք այդ հարցը ուսումնասիրել ենք, եւ վարչապետի աշխատակազմը դրա իրավունքը ունի։ Դե դա նախընտրական խոստում ա եղել, ինչ որ առումով նաև, եւ այդ խոստումը արդեն կատարվել է։ Կարևոր որ փաստը տեղի ունեցել։ Մենք շատ ենք աշխատում, որպեսզի մեր խոստումները կատարենք, եւ երբեմն այդ խոստումները կատարվում են առանց մեր անմիջական մասնակցության, որը կարելի է համարել թեթև բոնուս է մեր աշխատանքի համար։ Ես բանակցությունների եւ գործարքի մանրամասնին տեղյակ չեմ։ Ոչ, ես տեղեկություն չեմ ունենում։ Նաև դուք չնշեցիք, բայց ես ուզում եմ անպայման շեշտել, որ գիտեք, էկոնոմիկայի նախարարությունը ստացել է ոսկե բանալի ինֆորմացիայի ազատության կենտրոնի, ինֆորմացիայի ազատության կենտրոնի կողմից։ Շատ շնորհակալություն ենք ուզում հայտնել մեր գործընկերներին, նաև ձեզ, այսպեսի բարձր գնահատանքի համար, եւ ուզում եմ խոստանալ, որ մենք այսուհետև եւս կմնենք էլ ավելի բաց, էլ ավելի համագործակցող, եւ փորձենք մեր թափանցիկությամբ նաեւ արժանանալ գլխավոր գրանպրիին, այսինքն բաց, ամենաբաց